կարևորագույն տեխնոլոգիական իրադարձությունը Digitech 2025-ի մեկնարկը տրված է։ Տեխնոլոգիական տոնն այս տարի առաջին անգամ անցկացվում է անդադար, 3 օր 3 գիշեր ձևաչափով, գիշեր-ցերեկ Digitech սկզբունքով, հոկտեմբերի 10-ից 12-ը։ Ցերեկային ժամերին բիզնես հատվածն է, ավանդական ցուցահանդեսով և կոնֆերանսով, իսկ երեկոյան և գիշերային ժամերին աննախադեպ մշակութային ծրագիր՝ Տիգրան Համասյանից մինչև Մուրկով։ Digitech-ը նշում է իր 20-ամյակը և 20 տարվա ընթացքում մեր քաղաքը եղել է այդ իրադարձության մասը։ Երևանը ոչ միայն հյուրընկալում է Digitech-ը, այլև ներկայանում որպես տեխնոլոգիական քաղաք։ Այս տարվա Digitech-ի հիմնական շեշտադրումները և ցուցահանդեսային, և աշխատաժողովային հատվածներում հասցեագրելու են արհեստական բանականության, վենչուրային կապիտալի և տեխնոլոգիական ընկերությունների առաջընթացի խնդիրներին ու մարտահրավերներին։ SMM Hub ՍՊԸ-ն կազմակերպությունը հիմնադրվել է 2022 թվականին։ Այն ունի աշխատանքային երկու ճյուղ։ Առաջին ճյուղը դա թվային մարքեթինգն է և Digitech 2025-ում մենք ներկայանում ենք մեր երկրորդ թիմով, երկրորդ ճյուղով, որը որ մասնագիտացված է IT ենթակառուցվածքների, IT կորպորատիվ ենթակառուցվածքների, ինտեգրված անվտանգության, թվային փոխակերպման լուծումների, նախագծման, մատակարարման, սպասարկման մեջ և մենք աշխատում ենք համաշխարհային հայտնի արտադրող ընկերությունների հետ, հայտնի վենդորների հետ, ինչպես ընդունված է իրենց ասել IT ոլորտում, Dell Technologies, Palo Alto Networks, Fortinet, Oracle, Eset, Trellix։ SMM Hub-ը կազմակերպություններին տրամադրում է ամենաժամանակակից տեղեկատվական տեխնոլոգիաների լուծումներ, որոնք հաստատված են համաշխարհային վենդորների կողմից և հարմարեցված են հայկական շուկայի առանձնահատկություններին։ Որպես Dell Technologies, Oracle, Fortinet, Microsoft, Palo Alto Networks, Trellix, Huawei, EST և Lenovo ընկերությունները վավերացված գործընկերներ, ընկերությունն ապահովում է սերտիֆիկացված ենթակառուցվածք, ծրագրային ապահովում և կիբեռանվտանգության միջոցներ բիզնեսի, պետական կառույցների և տենդերային նախագծերի համար։ Ընկերությունն առաջարկում է տեղական ներկայություն և համաշխարհային որակ, ունենալով հայաստանյան ՏՏ շուկայի խորը գիտելիքներ և ուղղակի մուտք գլոբալ մատակարարների համակարգերին։ SMM Hub-ը բերում է լուծումներ, որոնք միաժամանակ համապատասխանում են ինչպես տեղական պահանջներին, այնպես էլ միջազգային չափանիշներին։ Digitech-ը այս տարի և ընդհանրապես համարվում է ՏՏ ոլորտի ամանոր, այդպես են ասում։ Բոլոր նորությունները, տարվա ամփոփումը Digitech-ում է տեղի ունենում և այստեղ են նաև տարբեր ստարտափներ, տարբեր նորություններ։ Մենք այստեղ եկել ենք նոր գործընկերություններ ձեռք բերելու համար, հայաստանյան սպառողին ներկայացնելու մեզ, ներկայացնելու մեր վենդորների արտադրանքը և երկարաժամկետ գործընկերությունների համար ենք այստեղ, որպեսզի ունենանք երկարաժամկետ գործընկերություններ։ Digitech-ի 20-րդ հոբելյանը խոստանում է միջոցառումների և իրադարձությունների աննախադեպ խտություն։ Առաջին Digitech-ն անցկացվել է 2005 թվականին։